Թուրքիայի նկատմամբ իշխանությունների ռևերանսները ԿՊՅ-ում միանշանակ չեն ընդունել, ոմանք խիստ ոգևորված են արտաքին գործերի նախարարի վարած այսպես կոչված ճկուն դիվանագիտությամբ, թուրքերի հետ լեզու գտնելու հմտությամբ, համարելով, որ պետք է նախ և առաջ հարաբերությունները կարգավորել Թուրքիայի հետ, որ տարածաշրջանում հաստատվի տևական խաղաղություն։ Կարծում են, որ ՀՀ իշխանությունները Թուրքիային մտցրել են խաղի մեջ, որպեսզի Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու միջնորդ կարգեն, և խաղաղության պայմանագրի փաստաթուղթը Միրզոյանը Թուրքիայի միջոցով է փոխանցել Ադրբեջանին, ըստ էության ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի անդամի մանդատ շնորհելով Թուրքիային։ Մյուս մասը կարծում է, որ անտեղի է այս չհիմնավորված թրքասիրությունը, քանի որ Թուրքիան երբեք չի հրաժարվի իր ծավալապաշտական նկրտումներից։